Երեխեք ջան, այսօրվա մեր առաջին թեմա, որի մասին պիտի խոսենք, որը պետք է ուսումնասիրենք, ջերմաքանակ թեման է, որին դուք 8-րդ դասարան դասընթացից արդեն որոշչապով ծանոթ եք։ Մինչ ջերմաքանակին անցնելը, կուզեմ մի փոքր անդրադարձ անել, ընդհանրապես ինչ ենք հասկանում մակրոսկոպական համակարգ ասելիս, որոնք են մակրոսկոպական պարամետրերը։ Արդեն երեք խոսեցինք դրա մասին, որ բնության մեջ բոլոր նյութերը հանդես են գալիս երեք վիճակով՝ պին, հեղուկ եւ գազային, եւ մասնավորապես հեղուկներն ու գազերը օժտված են որոշակի ճնշումով։ Իսկ այդ ճնշումն էլ հենց պայմանավորված է նրանով, որ հեղուկներում եւ գազերում մոլեկուլները դաթարի վիճակում չեն ու անկանոն քաոսային ձևով շարժվում են, բնականաբար շարժման ընթացքում իրենք ունեն հենց իրենց սեփական կինետիկ էներգիան յուրաքանչյուր մասնիկ, չէ՞, շարժվող մասնիկներն ունեն կինետիկ էներգիա եւ փոխազդում են միմյանց հետ ու ունեն պոտենցիալ էներգիա։ Ընդունված է համակարգը կազմող մասնիկների շարժման փոխազդեցության, շարժման էներգիան, կինետիկ, շարժման կինետիկ ու փոխազդման պոտենցիալ էներգիաների գումարն անվանել ներքին էներգիա։ Հիմա այսօրվա մեր դասը ջերմաքանակն է, ու այստեղ մի քանի հարցեր ունենք, որոնք հենց սերտորեն կապված են մակրոսկոպական համակարգի պարամետրերին։ Իսկ որոնք են այդ պարամետրերը, ընդհանրապես գազի վիճակը միշտ բնութագրվում է հիմնական երեք պարամետրերով՝ ճնշում, ծավալ, ջերմաստիճան, ու այդ երեքը կարծես մեկը մյուսը փոխկապակցված լինեն։ Եթե մենք գազը սեղմենք, ծավալը կփոքրացնենք, մոլեկուլները կսկսեն ավելի արագ շարժվել, չէ՞, ներսում ճնշումը կմեծանա, բնականաբար արագ շարժվելու ժամանակ նաև կարող է ջերմաստիճանը բարձրանալ, եւ մեկը մյուսի հետ անթերթ փոխկապակցված, եթե այդ երեք պարամետրերը փորձենք մեկը հաստատուն պահել, մեկը փոփոխել, հաստատ երրորդը կփոփոխվի։ Հիմա առաջին հարցը, որը հենց այս իմա ասացի հետևություններից է, այսպիսին է. ինչ խնդրում եմ ձեռքերով, երեխեք ջան, ու եթե անհասկանալի լինի, ասեք մի փոքր կմանրամասնեմ։ Ինչպես է փոխվում համակարգի վիճակը, երբ այն աշխատանք է կատարում։ Այսինքն համակարգը աշխատանք է կատարում։ Այս դեպքում համակարգը, երեխեք, հենց այդ գազն է, որը լցված է անոթի մեջ, կամ հեղուկն է, հա, որը լցված է անոթի մեջ։ Հա, Արփի ջան, խնդրեմ։ Ջերմությունը հաղորդում։ Համակարգը, լավ, ուրիշ տարբերակներ լսենք։ Ես կարծում եմ, որ նախ կախված է, թե ինչ գազա կամ ինչ համակարգա, հետո էլ ինձ թվում է, էլի ինքը ջերմությունը ավելի բարձրանում է, իր ջերմությունը, ու կարող է նաև ջերմություն էլ տա, քիչ, բայց տա։ Մասնավոր ջերմություն բառը ճիշտ ես ասում, բայց ես եկեք այսպես մի հատ մասնավոր դեպք ասեմ։ Պատկերացրեք, անոթը լցված է ինչ-որ որոշակի գազով, փակ տարայ է, փակ անոթ է ապակե, ու դուք վերցնում եք թելով, սկսում եք շփել, աշխատանք եք կատարում։ Այդ դեպքում ինչ տեղի կունենա այդ գազի ներսում։ Ջերմություն բան կանի։ Լավ, Գայանե ջան, բացի իր մեր ճիշտ պատասխանը, մոտավոր արդեն երեխեք պատկերացնեն ինչի մասին է խոսքը։ Ջերմաքանակը հաղորդվում։ Էներգիա է ծախսում։ Ես արդեն նախապես ասացի, չէ՞, երեխեք, որ ցանկացած մակրոսկոպական համակարգ ունի ներքին էներգիա, որը պայմանավորված է մոլեկուլների շարժման կինետիկ էներգիայով, փոխազդեցության պոտենցիալ էներգիա։ Այսինքն, եթե մենք համակարգը սկսի աշխատանք կատարել, նրա ներսում մոլեկուլները կսկսեն ավելի արագ շարժվել կամ ավելի դանդաղ շարժվել։ Ներքին էներգիան կմ, հա, կփոխվի ներքին էներգիան, կամ կմեծանա, կամ կփոքրանա, չէ՞։ Պարսեսը, անցնենք հաջորդ հարցին։ Լավ, ինչպես կարելի է փոփոխել համակարգի վիճակը առանց աշխատանք կատարելու։ Հիմա պատկերացրեք, աշխատանք չենք կատարում, բայց ուզում ենք համակարգի վիճակը փոխվի, էլի այդ պարամետրից որևէ մեկը փոխվի։ Ձերքեր շփելով կամ շփենք, աշխատանք կկատարենք։ Եթե արդեն աշխատանք կատարելով է, ճիշտ է, Իսահակ, լսենք։ Կամ կարող ենք տակացնել, ինձ թվում է, կամ շփել ենք տակացնել։ Ասա Արփի ջան, ինչ հաղորդենք։ Ջերմություն հաղորդենք, ջերմաքանակ հաղորդենք։ Նո, ջերմաքանակն էլ ճիշտ պատասխան է, բայց էներգիա հաղորդենք, չէ՞։ Նաև մենք իրան ուղղակի էներգիա հաղորդենք, ոչ թե աշխատանք կատարելով շփման միջոցով, այլ հենց իրեն տակացնելով, էներգիա հաղորդելով, շատ ապրեք, ճիշտ է։ Լավ, երեխեք ջան, անցնենք մեր այսօրվա հենց բուն թեմային, մեր տեսական մասին։
Այսօրվա մեր առաջադրանքը մի քիչ տարբերվում է նախորդներից, ու դուք ունեք մի այսպիսի հանձնարարություն, ձեզ կբաժանվեն 10 թերթիկներ, տեսական մասը բաժանված կլինի 10 մասի, դուք կբաժանվեք այսօր 2 խմբի, և ձեզանից ձեր խմբից յուրաքանչյուր աշակերտ ամեն խմբում ուսումնասիրի 2-3 թեմա, թեմաները վերնագրեր չունեն, ու կփորձեք վերնագրել այդ թեմաները, հա, ձեր կարդացած նյութը որքանով կհասկանաք ու կպատկերացնեք, թե ըստ ձեզ ինչ վերնագիր կարող էր այդ նյութը ունել։ Ձեզ աշխատանքի համար տրվելու է, երեխիկ ջան, 5-ից 7 րոպե, չէ, մոտ 7 րոպե կտրամադրենք նյութին ծանոթանալու համար։ Այդ 10 նյութերին բոլորը չեք ծանոթանում, ձեր մեջ կբաժանեք յուրաքանչյուր 2-3 նյութ, կկարդաք, կփորձեք վերնագրել, ու անպայման ձեզ մոտ նշումներ կանեք, որ հետո մենք կարողանանք համեմատել ճիշտ պատասխանները, տեսնենք որքանով եք դուք կարողացել ճիշտ վերնագրել։ Այսինքն ամեն թերթիկ իր ունի թեման, ունի իր թեմա։ Այնտեղ թերթիկ 1, թերթիկ 2 կտեսնեք, ու ամեկդ 2 նյութ, 2 թերթիկ ուսումնասիրեք, ու կփորձեք այդ 2 թերթիկը վերնագրել, բայց աշխատում եք խմբերով, 2 խմբի եք բաժանվելու։ Գնացինք։ Ես բաժանեցի 3 խմբերի, որ 3 աշակերտ։ Շատ ենք այսօր։ 9 աշակերտ են, 3 խմբ, որ հավասար։ Լավ, Գրան է ջան, ոնց ճիշտ ես գտել։ Երեխեք ջան, շատից բացել եք լինքը։ Գնացինք։ Արդեն վերադարձանք, երեխիկ ջան, հասցրեցիք կատարել բոլոր առաջադրանքներն ունեն ձեր մոտ վերնագրեր։ Բոլորիդ մոտ կա։ Ես ունեմ։ Ես էլ։ Այսինքն խմբերով եք աշխատում, խմբերում բոլորիդ մոտ էլ 10 պատասխանները կա, 10 վերնագրերը։ Շատ ավելի լավ։ Հիմա եկեք բացենք թերթիկները, հա, ու փորձենք հասկանալ, թե առաջին թերթիկին ինչ վերնագիր եք տվել ու հերթով խմբերով։ Եթե ընթերցենք, ինձ թվում է, այդ ամբողջ ժամանակը մեզ չի բավականացնի, չէ՞։ Ուղղակի յուրաքանչյուրը տասեք, ձեր 3 խումբ է, ամեն խումբը ինչ պատասխան է տվել, Գայանեն, այստեղ գրի ունենք հնարավորություն գրի առնելու, Գայանե ջան, որ հետո ճիշտի հետ համեմատենք։ Հա, կարող ենք դերդատում դրել։ Ահա, հիմա յուրաքանչյուրը ձեր խմբի պատասխանը տասի, հետո արդեն կբացենք ճիշտ պատասխանը։ Առաջին թերթիկին ինչ վերնագիր եք տվել։ Ինչի մասին էր խոսքը այստեղ, որն էր գլխավոր գաղափարը հիմնական։ Գերմանքանակ։ Գերմանքանակ։ Երկրորդն է, հա, դի։ Առաջին խումբն է, ո՞ր խումբ էր, առաջին խումբ, ասեք ձեր պատասխանը։ Ես էլ մենք էլ ես այս երկրորդը։ Բոլորը ջերմականակ, թե երրորդ խմբի մոտ ուրիշ պատասխան է։ Չէ, ջերմականակ էլի։ Ջերմականակ, ապրեք։ Հաջորդը կապի խնդիր կա, թե բոլորիդ մոտ է նույնը։ Ինչ խնդիր է, կենտրոնացեք։ Մի տեսակ անթա Zoom-ս ոնց որ կորում է, չեմ գտնում կամ իմ համակարգչի չի ցալ, լավ, ոնց որ թե եղավ արդեն։ Հիմա ես էկրանս ուղակի մեծացնեմ։ Իսկ ինձ լսում եք։ Հա, լսում եմ, լավ, դուք շարունակեք մեկ վարկյան մինչև ես։ Երկրորդի առաջատ վերնագիրը, երեխեք ջան, փորձենք միասին հասկանալ ինչ եք գրել։ Ջերմափոխանակում։ Ես էլ այդպես։ Գայանե ջան, իսկ առաջինի վերնագիրը, ակնկալվողը դու բացեցիր, ճիշտ է։ Այսինքն երեխեք, ան այստեղ բոլորը ճիշտ էիք հասկացել, այստեղ խոսքը վերաբերվում էր հենց ջերմականակի մասին։ Անցնենք երկրորդ հարցին, երկրորդը գրելեմ բացասական եւ դրական ջերմականակներ։ Ինչպե՞ս։ Բացասական եւ դրական ջերմականակներ։ Շատ ապրեք, մյուս խումբը եկեք, ուզում եք բանավոր ասենք, այն ինչ չարչարենք, դրական եւ բացասական ջերմականակ, հաջորդ խումբը։ Ջերմափոխանակում։ Ջերմափոխանակում, մյուս խումբը։ Երկրորդ խումբը ես երկուսն էլ գրել եմ, ոնց որ ենթավերնագրով, ջերմափոխանակում ու դրական եւ բացասական ջերմականակ։ Գեցեք, հիմա այստեղ Գայանեն կբացի ակնկալվող, այն ինչ որ պետք է լիներ իրականում։ Դրական եւ բացասական ջերմականակ։ Ապրեք, գեցեք, այնտեղ երկու խումբ ճիշտ պատասխան ունեին, չէ՞։ Մենք հաջորդ երրորդ թերթիկին
Հետո առաջին վերմահաղորդականություն, հա, ճիշտ լսեցի, ահա, հաջորդ խումբը, ջերմունակություն եմ ես գրել տեսակարար, տեսակարար ջերմունակություն, ես էլ եմ գրել տեսակարար ջերմունակություն, հաջորդ խումբից ես իսա, հա, երրորդ խումբն եմ ես, եկեք այսպես պայմանավորվենք, յուրաքանչյուր խմբից մի հոգի թող իրար հետևից ներկայացնի, Ռոզա ջան, ձեռք ունես, ինչ հարց կար, չէ, ուղղակի ուզի պատասխանեմ, մենք երկրորդ խումբն ենք, հա, ես գրել եմ նյութերի ներքին էներգիայի փոխազդեցություն, ներքին էներգիայի փոխազդեցություն, այս տեսակարար ջերմունակություն, այսինքն ձեր կարծիքն չէ, ուրիշ պատասխաններ, Դա առաջի խմբի պատասխանն էր։ Ջերմահաղորդականությունը։ Բայց ջերմահաղորդականությունը որ խմբինն էր։ Ոնց հասկացա երկրորդ։ Դե լավ, երրորդ խմբին էլ էստեղ։ Ջերմունակությունն է տեսակարար։ Տեսակարար ջերմունակություն։ Դե եկեք հիմա տեսնենք երեքի պատասխանն էլ արդեն ունենք երեք խմբերի, տեսնենք ինչ պետք է լիներ իրականում այս թեմայի վերնագիրը։ Տեսակարար ջերմունակություն, այսինքն ունենք նաև, հա, ճիշտ պատասխան։ Հա, Երեխիկ ջան։ Այսինքն այդտեղ հենց խոսվում էր տեսակարար ջերմունակության մասին, որն է տեսակարար ջերմունակությունը, ինչ ֆիզիկական իմաստ ունի միավորը եւ այլն, հա։ Հաջորդ 4-րդ թերթիկին ինչ վերնագիր եք տվել, հերթով առաջին խումբ, դուք ասեք, հետո երկրորդը, հետո երրորդը, առաջին խումբ։ Չի խմբում ենք ենք, բարմն է ջերմունակություն։ Ջերմունակություն։ Ահա։ Ահա։ Երկրորդ ես եմ գրել եմ մոլային ջերմունակություն, հասկացությունը։ Մոլային ջերմունակություն, ակեցես։ Եվ մյուս խումբը, վերջին խումբը։ Ասենք երեք ջերմունակություն։ Ուղղակի ջերմունակություն։ Երեքից մոտ էլ կար ճիշտ պատասխան, այստեղ պատասխանը տեսակարար ջերմունակություն եւ մոլային ջերմունակություն, այսինքն երկուսը միասին պետք է լիներ, երեխեք ջան, ջերմունակություն եւ մոլային ջերմունակություն, չէ՞, ջերմունակությունը M զանգվածով նյութի նյութը տակացնելու համար անհրաժեշտ ջերմականակներ, իսկ մոլայինը M մոլ նյու մոլ մոլի քանակով, չէ՞, տվյալ մոլային զանգվածով նյութի ջերմաստիճանը փոփոխելու ջերմականակներ։ Անցնենք հաջորդին։ Մեզ մոտ արդեն գալիս է թվով 5-րդը, չէ՞։ 5-րդ թերթիկին ինչ ենք վերնագրել։ Հա, առաջին խումբ։ Այդ տեսակարար ջերմունակության մասին էր խոսում։ Խոսվում էր տեսակարար ջերմունակության մասին եւ ինչ էր անում։ Մասնավորապես հաշվարկվում էր տեսակարար ջերմունակությունը, չէ՞։ Այսինքն ի՞նչ կլինի տեսակարար հաշվարկումը։ Ահա, ճիշտ է, հաշվարկումը, այդպես կարելի է ձևակերպել։ Հաջորդ խումբը ինչ կարծիքի է։ Ես գրել եմ տեսակարար ջերմունակություն հենց։ Ահա, տեսակարար ջերմունակություն եւ մյուս խումբը, երեխեք ջան։ Երրորդ խումբ, ուր եք։ Ո՞վ էր այս թերթիկն ուսումնասիրել երրորդ խմբից։ Երրորդ խմբից երեխեք Մենուա, Իսահակ, Արտավազդանի։ Արտավազդը պետք է ոչ, հա, ինքը պետք է որ ուսումնասիրած լիներ։ Արտավազդը թերթիկը պետք է ուսումնասիրած լիներ։ Ուսումնասիրելու, բայց մեկ վարքան մի աչքով նեմ ասեմ։ Այո, արագ ասա, Արտավազդ։ Թերթիկին տեսակարար ջերմունակության հաշվարկում։ Ահա։ Այստեղ այո, ճիշտ է, տեսակարար ջերմունակության որոշումը, այո, այստեղ ձեզ առաջարկում են տարբերակներ, ինչպես կարելի է հաշվարկել տեսակարար ջերմունակությունը։ Երեքը տել մոտ է ճիշտ պատասխանին, խոսքը հենց գնում է տեսակարար ջերմունակության մասին։ Անցնենք հաջորդին, 6-րդ հարցը, երեխեք։ 6-րդ թերթիկը, ներողություն։ Առաջին խումբ, եկեք արագ աշխատենք, մենք մեր ժամանակը սահմանափակ է։ Առաջին խումբից Վահաջան դու չես հասել հավասարում։ Ինչպես? Ձեր մային հաշվեք շրի հավասարում։
Շատ ապրես, ճիշտ է։ Մնացած խմբեր արագ ասեք, ինչ կարծիք ունեք։ Մեր մոտ էլ է այդպես։ Ահա, Արտավազդը երրորդ խումբն է, չէ՞, Արտավազդը։ Այո։ Բոլորիդ մոտ նույն կարծիքն է։ Երկրորդ խումբ։ Ո՞վ էր ուսումնասիրելում թերթիկներ։ Երկրորդ խմբից Ալլա, Գոր, Էմա, Նանա։ Էմման էր ուսումնասիրել։ Էմա ջան։ Իմ ձայնը չի լսվում։ Հիմա լսվում է ասում։ Առաջ գնանք երեխեք, երկու հոգի ձեռք ունեն այստեղ։ Հիմա ջան, լսում եմ։ Հայանե ջան, եկեք ասենք, որ ճիշտ պատասխան են ջերմային հաշվետի կշռի հավասարումներ, ինչև երեխեք կկարգավոր են իրենց մոտ ինչ-որ երի ձայնի խնդիր կա։ Լավ, անցնենք 7-րդ ցանկ։ Ուզես չատով գրի, Էմա ջան։ Յոթերորդի պատասխան ասեք, մինչև Էման իրենց պատասխանը կասի, առաջին խումբ։ Ֆիզիկական պրոցեսների հետևանքով անջատվող կամ ստացվող էներգիան։ Պես մի քիչ երկար ասացիր։ Լավ, Գայանեն կրճատ գրեց, ստացվող էներգիա, ահա, երկրորդ խմբի պատասխանը։ Շոգեգրացման տեսական տեսակարար ջերմություն։ Շոգի գոյացման։ Okay, գոյացման տեսակարար ջերմունակություն, այո, ճիշտ լսեցի։ Այո։ Ահա, ապրեք, եւ երրորդ խմբինը։ Շոգի գոյացում եւ կտացում շոգի գոյացման տեսակարար ջերմունակություն։ Հոգեգոյացման տեսակարար ջերմություն, բոլորը ճիշտ էիք, երեքը էլ նույնն էիք, չէ՞ ասել։ Դե կարճ տարբերակ։ Դե առաջի տարբերակը մի քիչ փոքր։ Մի քիչ առաջի տարբերակը, բայց երկուսը ճիշտ էին։ Անցնենք 8-րդին, 8-րդ առաջին խմբիցով կներկացնի։ Ալման ջերմաստիճանը։ Ալման ջերմաստիճան, դա երկրորդ խումբ։ Ալման տեսակարար ջերմություն։ Ալման տեսակարար ջերմություն, ապրեք։ Այստեղ շոգի գոյացմանն էլ երեխեք, որ թե ջերմունակություն, այլ ջերմություն։ Ուշադիր կլինեք, ջերմունակությունը միայն մարմնի տեսակարար ջերմունակություններ, ալման, շոգի գոյացման, այլ մանը արդեն ջերմություն է դառնում։ Ես ասեմ, երրորդ խմբի հալում եւ յուրեղացում հալման տեսակարար ջերմություն։ Բարի, մի բառով գրենք, հա, գրենք հալման տեսակարար ջերմություն։ Մի նախադասության։ Նայած որ նախորդ այն ասածը տել է ճիշտ, այո, նաեւ թեման վերաբերում է հալում եւ յուրեղացման։ Հալման եւ յուրեղացման։ Այստեղ բոլորը տել ճիշտ էիք, անցնենք հաջորդին, 9-րդին։ Առաջին խումբ։ Ո՞վ խնդրեմ ուղղացում։ Լաուրա Ավետիսյան։ Այրումից առաջացած ջերմաքանակ։ Այրումից առաջացած ջերմաքանակ։ Ինչ ենք անում այս խմբերով, ենք մտնում, թե ուղղակի ինչ էր։ Հոստերից ինչ-որ մեկ առնեց, ճիշտ ասած, բայց հետ դրեց։ Այդումից առաջացած երկրորդ խումբ արագ ասեք, երեխեք ջան։ Այլման տեսակարար ջերմություն։ Այլման տեսակարար ջերմություն։ Եվ երրորդ խումբն էլ թող ասի։ Վառելիքի այլման տեսակարար ջերմություն։ Կատապրես Անի ջան։ Էմա ջան, էստեղ ես, լսվում է արդեն քո ձայնը, կարգավորվեց։
Da, վեր եւ վերջին 10-րդը նկարել, դուք պետք է ասեիք, թե ինչ սարքել եւ ինչ կարծիքներ կան, երեխեք։ Ճիշտ էիք բոլորը դել, վառելիքի արման, տեսակարա, ջերմություն, միայն առաջին։ Հա, ես ձեզ լսում եմ։ Գալորիամետր։ Հետավոր, հայերենով կարելի այդպես էլ ասել, մետ, չէ, հայերենով չէ, հայերենով չափն է, չէ, կալորիա մետրն էլ նենց կարելի ասել միջազգային բառես, որ ասել, լավ, կալորիա, ամենացածների ինչ տարբերակներ ունեն երկրորդ երրորդ խմբերը, չէ, առաջին և երկրորդ խմբերը այս դեպքում, հա, երեխեք, կալորիա չափ, կալորիա չափ, այո, կալորիա չափ, Եվ երկրորդ խմբինը, երեխեք ջան։ Երկրորդ խումբ։ Կալորիա չափ երևի էլի, ես պատկերացում չունեի։ Պատկերացում չունեիք։ Այնտեղ ձեզ համար հատուկ վիդեոն ձեզ մոտ չէր բացում, չկար այդ սովորիրով վիդեո կար, որ նայեիք։ Ինչ վիդեո։ Լավ, կարող եմ ասել, որ այս հանձնարարությունը բոլորիդ մոտ էլ բավականին լավ ստացվել էր, այսինքն դուք հասցրել էիք ձեր նյութերն ուսումնասիրել ու ճիշտ վերնագրել։ Հիմա երեխեք ջան, ունենք այսպիսի մի հանձնարարություն, պետք է ընդամենը հանձնարարության համար ունենք քանի րոպե, 7 րոպե, բայց քանի որ խնդիրել ունենք լուծելու, պետք է այնպես անենք, որ արագ ստացվի։ Փորձում եք Խմբերով ենք անում, Գայանե ջան, այստեղ անհատական ենք։ Ես, անհատական։ Անհատական, յուրաքանչյուրը ձեզ մոտ ամեն մի վերնագրին համապատասխան փորձում եք մի նախադասությամբ ներկայացնել ու որոշակի կապակցված տեքստ գրել։ Այսինքն ջերմականակը ձեզ ինչ է, ձեզ ինչ է այնտեղ ամեն մեկը իրահատվածը։ Չէ, ամբողջ 10 ցերթիկների վերնագրերը իրար կապակցված, մի նախադասությամբ փոքրիկ տեքստ եք գրում, օրինակ ինչ է ջերմականակը, դրական բացասական ջերմականակն ինչ է, տեսակարար ջերմունակությունը ինչ է, ըստ ձեզ ինչ է նկարագրում, կապակցված փոքրիկ ուղղատեքստի ձևով գրում եք, ներկայացնում եք, լավ, հասկանալի է ամեն ինչ։ Հա, ահա, դե գնացինք, 6-7 րոպե ունեք, արագացրեք։ Ես բարերը օգտագործեց էր տեքստում ապոլում։ Անպայման այո, պետք է օգտագործեք ես բարերը ու նախադասություն, որ լինի էլի, կապակցված տեքստ։ 4 հոգի ավարտեցին, մնացած նետ էլ հիմա արագացրեք։ Լավ, երեխեք ջան, ձեր հիմա մեզ Գայանենք առաջարկի, ես ոնց պետք է անենք։ Դե կարող ենք ըստ հերթականությամբ ձեռք բարձրացնելու։ Դե բայց մենք քննարկելու համար նախատեսված ժամանակ չունենք, Գայանե ջան, ուղղակի։ Մենք էստեղ պիտի մեկ էլ խնդիրը լուծենք, թե չէ տենց որ կարդան մեր ժամանակ ուղղակի չի բավականացնի։ Դե եկեք մեկ երկու հոգով։ Դե եկեք առաջինը Էման կարդաց, Էման ձեր բարձրացրեց, Էմային է լսենք։ Հա Էմա ջան։ Ահա։ Հարցրեց։ Հա լսում ենք, կարդա հա արա։ Տեսակարար ջերմունակությունը նյութի ջերմային հատկության բնութագրող մեծությունն է, այն արտահայտվում է ջոր միավորով։ Ջերմունակությունը հաշվում են ցեն հավասար։ Ինչն է արտահայտվում ջոր միավորով, սխալ ասեցիր։ Աշխատանքի ջոլը։ Ջերմականակն է արտահայտվում ջոուլ, տեսակարարը ջոուլ, տեսակարարը ջոուլը բաժանած կելվին կամ աստիճան ցելսիուս, լավ, շարունակի եմ աջան։ Ջերմը հաշվում են հավասարը ցեն բանել հավասարը MC, որտեղ V-ն նյութի քանակն է ցույց տալիս, և 1 կիլոգրամ հեղուկը հատուն ջերմաշտանում գոլորշը փոխակերպելու համար անհրաժեշտ ջերմական մեջը հաշվում են O շոգեացումը հավասարը MR, իսկ եթե գոլորշուց հեղուկ է, ապա օշոքիացումը հավասար է մինուս MR։
Ոչ թե O այլ Q եւ շոկ է գոյացում, հա, այո, ճիշտ բաներ էլ ունեիր, բայց որոշակի թերություններ ունեն, բայց ապրես, կեցես, մի հոգու էլ լսենք, երեխեք ջան, որ խնդիրը արագ հասցնենք կատարել, հա, լուծե, ում լսենք, Արփին, որտեղ ասել, որ չկարդաց, Արփի ջան, քո գրած ամբողջական կարդալ ողջ, ճերմափոխանակման պրոցեսում ջերմափոխանակման պրոցեսում համակարգին տրված կամ նրանից վերցված էներգիան կոչվում է ջերմաքանակ։ Ջերմաքանակը կարող է լինել դրական, Q=0 եւ բացասական Q=0։ Թե տեսակարար ջերմնակությունը, նյութի ջերմային հատկությունները բնութագրող մեծությունը եւ տպապես հավասար են ջերմաքանակին, որն անհրաժեշտ է 1 կիլոգրամ նյութի ջերմաստիճանը 1 աստիճանը փոփոխելու համար։ Այն ջերմաքանակը, որն անհրաժեշտ է այն զանգվածով մարմնի ջերմաստիճանը 1 կուլոնով փոփոխելու համար, կոչվում է ջերմնակություն։ Կուլոն չէ, կելվին։ Ա, ոչինչ, մեկ ուսացված համակարգում ջերմափոխանակությունը մասնակցում է մի քանի մարմնի, այդ պատճառով բանաձևը ընդհանրացնում ենք ու Q-ը գումարում ենք, որպես ինչով է ստանում ենք ջերմային հաշվեկշիռի հավասարում։ Եվ մեկ կիլոգրամ զանգվածով հեղուկ կհաստատուն ջերմաստիճանում գոլորշու փոխակերպելու համար, անհրաժեշտ ջերմաքանակը կոչվում է շոկի գոյացման տեսակարար ջերմություն։ Հատման տեսակարար ջերմությունը 1 կիլոգրամ զանգվածով բյուրեղային նյութի հաստատուն ջերմաստիճանը հալույթի փոխակերպելու համար անհրաժեշտ ջերմաքանակն է, այն ջերմաքանակը, որն անհրաժեշտ, որն անջատվում է 1 կիլոգրամ զանգվածով վառելիքը դրի վայրելիս, կոչվում է վառելիքի այն տեսակարար ջերմություն։ Շատ ապրես, շատ լավ է, տեսակարար ջերմություն։ Դե որոշակի այդ բառային այդ թերություններ հաշվի չենք առնի, արագ եք աշխատել եւ հաշվի ենք առնում, որ նյութը ձեզ համար նոր էր, բայց կարողացաք հիմնական այն գաղափարը գտնել, ինչի մասին, որ հենց ձեր այսօրվա նյութն էր, հա, բոլորիցդ գոհեմ եւ եկեք խնդիր ունենք լուծելու, երեխեք, խնդիր առանձին յուրաքանչյուրը ձեզ մոտ գրում եք եւ հետո միասին քննարկում ենք նայելով ճիշտ պատասխանը, կուզեք կարդանք մեկնաբանենք, հետո սկսեք լուծումը, ո՞նց անենք, եք ստացվի ձեզ մոտ։ Մարդիկ մեկնաբանենք հետո։ Լավ, Դանի ջան, խնդրեմ ցույց տաս էկրանին խնդիր, միայն խնդրի պահանջը, կարող ենք ցուցադրել։ Ուրեմն Զուրախ ջան, ցել սուր ջերմաստիճանին։ Չես, երեկվա խնդիրն է, հա, Մնսուր Գայանը։ Չես, այո, 15 կիլոգրամ զանգվածով ջրում լողում է 5 կիլոգրամ զանգվածով սառույցի կտոր։ Խառնուրդը մինչև 80 աստիճան ցելսիուս տակ հասնելու համար նրա մեջ մղում են 100 աստիճան ցելսիուս ջերմաստիճանի ջրի գոլորշի։ Որոշել գոլորշու պահանջվող սովամեզալ հրավիրում նվազագույն զանգվածը։ Ինձ ով կբացատրի խնդրի ֆիզիկական իմաստը, ինչ ունենք ու ինչ արեցինք։ Սառույց ունենք, սառույց, որը լողում է ջրում ու այդ ըստ ջերմաստիճանի ինքը սկսում է հալվել։ Ինչի հաշվին պիտի սառույցը հալվի։ Ջերմաստիճանի։ Գոլորշի։ Ահա, ունենք 80 աստիճան ցելսիուս գոլորշի, 100 աստիճան ցելսիուսի գոլորշի, որը մղում ենք ջրի ու ջրի մեջ, որում սառույց է լողում։ Այսինքն, ի՞նչ է ենթադրում, այստեղ ի՞նչը տվեց, ի՞նչը վերցրեց ջերմաքանակ։ Ինչի հաշվին ջուրը դարձավ 0-ից 80 աստիճան ցելսիուս խառնուրդը։ Գոլորշի։ Գոլորշու։ Այո, գոլորշին էստեղ տվեց ջերմաքանակ, ինչի հաշվին, երբ ինքը երում էր։ Չէ, երում։ Երբ որ գոլորշին սառեցնում ենք, ինչի է վերածվում։ Ջրի։ Սառույցի։ Ճիշտ ասեք, ջրի, ճիշտ ասեցի, խտանալով վերածվում է ջրի, չէ, եւ կորցնում է ջերմաքանակ։ Ինքը վերածվեց 100 աստիճան ցելսիուս ջրի։ Հետո էլ այդ ջուրը կսկսի մինչև 80 սառի, սկսի սառի։ Այսինքն գոլորշին մի հատ իր խտանալու հաշվին, մի հատ սառելու հաշվին, մեզ 100 աստիճան ցելսիուս ջրին կտակացնի մինչև 80 աստիճան ցելսիուս, 15 կիլոգրամ սառույցին կհալեցնի ու այդ հալեցրած ջուրը նույնպես կտակացնի, ճիշտ է։ Այսինքն սկզբում 15 կիլոգրամ սառույցը կհալվի, ունենք մի հատ ջերմաքանակ, որ պիտի հալեցնենք։
Հետո գումարվի այդ առաջացած սառույցի, սառույցից առաջացած ջուրը գումարվի մեր ջրին, չէ, 15 կիլոգրամ ջրին, այսինքն արդյունքում կունենա 20 կիլոգրամ ջուր, որի ջերմաստիճանը 80-ից դարձել է 0-ից դարձել է 80, եւ դա եղել է երկու պրոցեսի արդյունքում՝ ջրի գոլորշու խտացման եւ գոլորշու ջրի վերածվելու։ 80 արջան ցելսիուս ջրի վերածվելու։ Այսինքն այստեղ ունենք 4-ը ջերմաքանակ, օգտագործելով ջերմային հաշվեկշիռ, հավասարում պետք է այս խնդիրը լուծել երեխին։ Կարող ենք ինքնուրույն աշխատել։ Այո, մենակ հաշվարկ։ Ինչանի, որ ժամանակ չունենք, կխնդրենք Գայանեն ցուցադրի ճիշտ պատասխանը, խնդրի լուծման, ու կխնդրենք ձեզանից որևէ մեկին ուղակի կարդալ ու մեկնաբանել, ով կցանկանա։ Ահա, Արփի ջան, խնդրեմ, միայն լուծումն ես կարդում։ Ջրի գոլորշին խտանալով վերածվում մետր 2-ը հավասարի 100 ցելսիուս ջերմաստիճանով M զանգվածող ջրի, որը սառչում է մինչև խառնուրդի թետան հավասարը 80 ցելսիուս ջերմաստիճան է։ Այս երկու պրոցեսում անջատվում են Q խտացում հավասարը մինուս MR և Q2 հավասարը M դելտա T հանաց դա երկու ջերմաքանակներ, R-ը հավասար 2.3 անգամ 16 ջոլ բաժանած կիլոգրամը, ջրի գշակերգորացման տեսակարար ջերմությունն է, C-ն հավասարը 4.2 անգամ 13 ջոլ բաժանած կիլոգրամ անգամ կելվին, ջրի տեսակարար ջերմունակությունը, անջատված ջերմաքանակի հաշվին հալվում է սառույցը, Q1-ը հավասարը λ-M, λ-M-ն հավասարը 3.3 անգամ 15, որից առաջացած M0 զանգվածով ջուրը ստանալով Q0-ն հավասար է C-M դելտա T ջերմաքանակ, և սկզբում եղած M3 զանգվածով ջուրը, որը ստանում է Q3-ը հավասար է C-M3 դելտա T ջերմաքանակ, դա քանում է մինչև ձեր կարտացումը ստեղ թետա տան հավասար է 80 ցելսիուս, համաձայն ջերմային հաշվեկշիռի հավասարման Q խտացում գումարած Q2 գումարած Q1 գումարած Q0 գումարած Q3 հավասար է 0, կամ մինուս MR գումարած CM դելտա T գումարած λ-M գումարած M0 գումարած M3 C դելտա T հավասար է 0, որտեղից M-ը հավասար է λ-M գումարած CM0 գումարած M3 դելտա T։ Այսինքն ստանում ենք, որ եթե 3.51 կիլոգրամ զանգվածով ջրային գոլորշի հարյուրաստիճաններ մղենք, այստեղ եւ սառույցը կհալեցնենք, եւ ստացված հեղուկի ջերմաստիճանը կդարձնենք 80 աստիճան ցելսիուս։ Խնդրի վերաբերյալ հարցեր կան երեխեք։ Կարող եք հիմա ձեզ մոտ էկրաններ, եթե հնարավորություն ունեք, սքրինշոթ անելու, կամ խնդրեն Գայանեին խնդիրը ձեզ առանձին նույնպես կուղարկի, ուղղակի լուծումը ձեզ մոտ գրի առեք ու հաշվարկը նույնպես արեք, այստեղ եթե ուշադիր եղեք, հաշվարկի պահը չկար, միայն միանգամից արդեն պատասխաններ, լավ։ Լավ, ուրեմն հանգստացեք, մի քանի րոպե կվերադառնանք հաջորդ դասին։ Լավ, երեխեք ջան, անցնենք թեմային, բոլորը տեստեղ եք, խնդրում եմ ում հոտ հնարավորություն կար, անպայման միացրեք, հա, ձեր վիդեոները երեխեք։ Դեռ 1-2 հատ խնդիր ունեիք, խնդիր չի, իսկ ովքեր չունեն, միացրեք, որ ավելի կենթանի լինի մեր շփումը, վրայ դեմքով հետո տեսնենք, հիշենք, որ մենք միասին աշխատել ենք։ Ուրեմն ճնշումն անշարժ հեղուկում եւ գազում։ Որոշակի գաղափարներ ճնշման մասին դուք թե ճամբարի ընթացքում, չէ՞, ուսումնասիրել եք ճնշում թեման։ Թե դպրոցում, հա։ Թե դպրոցում, այո, գիտեք ինչ բան է ճնշումը, որտեղ ճնշում կա, որտեղ այն մեծ, որտեղ է փոքր, դե իհարկե խոսքս ագրեգատային վիճակների մասին է, հեղուկ, գազ, գիտենք հիմնականում գազերում, հեղուկներում է ճնշում ավելի մեծ լինում, չէ՞, որովհետև ճնշումը հենց ինքը պայմանավորված է մոլեկուլների անկանոն քաոսային շարժումով, եւ քանի որ հեղուկներում ու գազերում մոլեկուլներն ավելի անկանոն են շարժվում, հետեւաբար այնտեղ ճնշումն ավելի մեծ պիտի լինի, ու իրեն պետք է զգացնել տա։ Մանավան ճնշումը ավելի մեծ է։ Հիմա եկեք հասկանանք, մի քանի հարցի ենք պատասխանում, բայց պատասխանները ուղղակի գրի ենք առնում ու չենք անդրադառնում, դուք ճիշտ եք պատասխանել, թե սխալ եք պատասխանել, հա։ Մեկ երկուսը ձերքով կպատասխանի, հետո վերջում նորից կանդրադառնանք թեման ուսումնասիրելու այս հարցերին, կտեսնենք այդ ժամանակ արդեն ոնց կպատասխանի։ Հայ Սահակ ջան, խնդրեմ, լսում եմ։
Ես առաջի հարցնեմ էլ ուզում պատասխանեմ, ինչու եմ փուչիկը փչելիս ընդունում գնդի տեսք, քանի որ նախ առաջին փուչիկը հենց պատրաստված է, որպեսի գնդի տեսք ընդունի, իսկ գազը, որ ավելի մեծ ճնշում չունի, հետևաբար չի կարող այդ ռեզինը, այդ մատերիալը անկանոն ձևի դարձնել։ Այդ ռեզինը սահմանափակում է գազի ճնշման տարածումը, ասենք ասած, ընդարձակում։ Լավ, ռեզինը սահմանափակում է գազի ճնշման տարածումը։ Արտավազ ջան, քեզ էլ լսենք, անցնենք հաջորդը։ Մի քիչ այլ է, փուչիկը գնդաձև է փչվում, որովհետև ոչ թե այդպես է պատրաստված, այլ գազի ճնշումը, նաև ջրի ճնշումը տարածվում է բոլոր ուղղություններով ահավասարաչափ։ Ապրես, կեցես, գազի ճնշումը տարածվում է բոլոր ուղություններով հավասարաչափ, հա, այս ձևով գրենք մի բառով, շատ ապրես, Արտավազդ, երկրորդ հարցով կկարդա ու կպատասխանի երեխեք, Արտավազդը չեմ ուզում պատասխանի, ուզում եմ ուրիշներն էլ ակտիվանան, աղջիկներ, Գորջան, լսում եմ քեզ, Եթե հնարավոր լիներ ջրի տակ առանց հանդերձանքի երկար ժամանակ մնալ, կարողանար մարդը սուզվել 50 մետրից ավելի։ Մարդը ինստումա չէր կարողանար 50 մետրից ավելի սուզվել, քանի որ այնտեղ ջրի ճնշումը, օդի ճնշումը ավելի ցածր է, այսինքն հնարավորություն չէ լինի շնչել։ Այդ դու պատճառով դժվար կլիներ։ Պլյուս դրան արյան ճնշումն է կբարձրանար ու այդ էլ ազդեցություն կունենար մնալու վրա։ Ահա, գոր ասեց, օդի ճնշում չկա, մարդը չի կարա շնչի եւ ջրի ճնշումն էլ մեծ կլինի, հա, գոր, ճիշտ հասկացա՞նք։ Այո։ Դա ինձ տարբերակ ասել։ Իհարկե կարող ես, սպասի գայանեն ցա գրի առնի, նա ասա, որ այդ քո տարբերակն էլ գրի առնի։ Քանի որ սենց մի քիչ կենսաբանորեն էլ ասեմ, մարդը ծնվելուց իր առաջի ճիճի հետ հոգերում օդ է հավաքվում, որը երբեք մարդ օրգանիզմում դուրս չի գալիս, հետո էլ մենք գիտենք, որ ջրի մեջ մտնելուց, եթե մենք շատ շարժվենք, ջուրը մեզ ավտոմատ ինչ ճնշման էլ ուզում է լինի, վերևա բարձրացնելու։ Եթե մենք հագուստով չլինենք, այսինքն ավել բեռ չունենանք մեր վրա, թոքերի մեջի օդը, թեկուզ մեր մարմնի մեջի օդը չի թողնի, որ մենք 50 մետրից ավել իջնենք ներքև։ Այսինքն քո կարծիքով խնդիրն է ստեղ թոքերում մեղած օդն է, հա՞։ Մարդու օրգանիզմը ընդհանրապես ուժեղաց օդ է։ Լավ, մարդու օրգանիզմ եղած օդն է։ Եվ վերջին հարցը, երեխեք ջան, ինչպես է մարդը կարողանում ջուր խմել։ Իրականացել այս հարցը շուտ։ Ասա Արտավազդ ջան, իհարկե կարող ես։ Ահա, մարդը ոչ միայն ունի օդ թոքերում, այլ նաև ունի օդ արյան մեջ լցված, եւ եթե 50 մետրից դուրս գալ միանգամից, ապա ճնշման փոփոխության պատճառներով համատ ենք 6 մետրորդ ճնշում, արյունը կսկսեր եռալ։ Ահա, ուրեմն Արտավազդն է կարծում է, որ այստեղ ճնշման փոփոխության դեպքում արյուն երակներ ուղղակի արյունը կերար։ Լավ, գրանցում ենք Գայանը, կարող ենք անցնել հաջորդ հարցին։ Իսակ ջան, պատասխանում ես։ Չէ, ես ձերքս մոռացել եի քեզնի։ Լավ, ինչպես է մարդը կարողան ջուր խմել, ո՞վ կպատասխանի։ Արտավազդը ֆիզիկայի օրեն պետք է պատասխանի։ Ոնց հասկանում ես, այդպես էլ բացատրի, ոչ մի խնդիր։ Ասա Արտավազդ ջան, քեզ լսենք, հետո էլ եթե կլինեն էլի ձերքեր իրենց կլսենք։ Դա դեռ մարդու օրգանիզմի կազմվածքի եւ մկանների շնորհիվ, երբ որ մենք ջուր ենք հաց ենք ուտում, մեր շնչափողը փակվում է եւ այդ ամենը անցնում է վայ մոռացա առնա։ Ես կարամ իրան լրացնեմ իր ասածը։ Այո, իհարկե, Իսակ ջան, որ շնչափողը փակվում է, այսինքն ուղեղը մտածում է ջուրը ներս, ասես ասած, հրելու մասին, ու մկանները ավելի շատ աշխատում են այդ կերակրափողի միջոցով ջուրը բանանել։ Այստեղ ճնշումը կարելի ասել շատ քիչ է գործում կամ ընդհանրապես չի գործում։ Ահա, այստեղ մի քիչ կենսաբանորեն պատասխաններ եք տվել, բայց մենք լիովին ընդունում ենք ձեր պատասխանները ու կառաջարկենք նույն հարցերին պատասխանել նաև, երբ որ արդեն թեման ուսումնասիրած կլինեք, լա՞վ։
Համաձայն եք, հիմա անցնենք առաջ, չենք ասում ճիշտ է X-ը, խալը X-ի թերություն ով է թե եւ այլն, կանրադառնանք հարցերին, չենք հարցերը չենք մոռանում։ Հիմա խնդրում են Գայանեին, որ մեզ բաժանի 3 խմբի, չէ՞, եւ յուրաքանչյուր խումբ երեխի ջան ուսումնասիրելու է համապատասխանաբար առաջին խումբը հավելված 1, երկրորդ խումբը հավելված 2-ը եւ երրորդ խումբը հավելված 3-ը։ Այդ հավելված 1, 2, 3-ում առանձին-առանձին յուրաքանչյուրում են ամբողջ նյութը բաժանված է 3 մասի։ Կա փորձ, որը դուք պիտի նայեք վիդեո տարբերակով, կա տեսական մաս, որը դուք պետք է ուսումնասիրեք, եւ վերցում անկետավորում, այսինքն այն ինչ որ եւ փորձից եւ տեսական մասից հասկացել եք հարցերի միջոցով, ուղղակի գրի կառնեք, հա։ Գրի կառնեք ձեզ մոտ, հետո երբ որ քննարկենք, արդեն այդ ժամանակ կխնդրեն գարանեն գրադախտակին կգրի։ Պարզ է ամեն ինչ։ Մեկ էլ կա։ Այսինքն հիմա ուղղակի կարդանք։ Ուրեմն յուրաքանչյուրը ձեր խմբում նայում եք, հավելված 1, հավելված 2, հավելված 3, ըստ խմբերի առաջին խումբը հավելված 1, երրորդ խումբը հավելված 2, երրորդ խումբը հավելված 3։ Նայում եք վիդեոն, կարդում եք տեսականը, աշխատում եք խմբով եւ գրառում եք անկետավորման մեջ աղած հարցերի պատասխանները։ Երեխան, ու խնդրանք 3 լինկ եմ ուղարկել, կխնդրեմ բոլորդ 3 լինկերն եմ բացեք, որովհետեւ հիմա դուք չգիտեք որ խմբից եք։ Որ ես 3-ն էլ ներբեռնել եմ։ Արդեն առաջին խումբը կարի հավելված 1, երկրորդ խումբը, երկրորդը, երրորդ խումբն էլ երրորդը, պարզ է, չէ՞, ընթացքում էլ ուղղորդենք ձեզ։ Գայանե ջան, խնդրում եմ թողնել էկրանը կիսել, որպեսզի խմբերում։ Ահա, թույլ տված է, կարող եք։ Գնացինք երեխա։ Սկսեք, ով է սկսում երեխեք ջան։ Կարող եք երթով հարցերի պատասխանները տալ, ո՞նց է գրված, մեկիդ մոտ եք գրել, թե բոլորը տունեք։ Ոճիշտ ասեմ, ես եմ գրել ու անել։ Դե, ու կարթա ընկերներդ կլրացնեն։ Այ լավ, թե պետք լինի, հա։ Ինչ մտեղի ունենում նկար մեկում պատկերված process-ում, մենք ներկեցինք, ջուրը լցնում են տոպրակի մեջ, ապա բերանը փակում են եւ մի քանի տեղից անցք են անում, ապա սեղմում են, ջուրը բոլոր անցքից հավասարաչափ դուրս է գալիս։ Հм, այսինքն հաղորդված ճնշումը բոլոր ուղություններով հաղորդվում է նույն ձևով, չէ՞, նմանապես։ Ճիշտ է։ Երկրորդը, ահա, երկրորդը հարցնում է, որ ջրաբաշխական մամիչայը արդյոք կարող ենք օգտագործել նաև գազերի համար, քանի որ Պասկալի օրենքը նաև գազերի մասին է։ Ոչ, քանի որ գազը ինքը գազի մոլեկուլները կարող ենք սեղմել եւ գազի մոլեկուլները, չէ, գազը ինքը սեղմելի է, չէ, եւ հնարավորություն չի տալ ջրաբաշխական մամլիչի մխոցներին ուղղակի վերև ներքև անել, չէ։ Մեկ վարկյան, Գրանե ջան, խնդրեմ ջրաբաշխական մամլիչը մեկ պահ ցույց տաս, հա, մի քիչ որ վերև բարձրանաս, այս նույն հավելվածի մեջ կար։ Երեխեքը որտեղ են մյուս խմբերում ուզում են տեսնել։ Հեսա երեխեք ջրաբաշխական մամլիչը, տեսեք, փոքր մխոցով, այս մեկ մակերեսով եւ այս մեկ ուժով կարողանում ենք տեղ աշխատանք կատարել, այս փոքր այս մեկ ուժով մեծ մակերեսով մխոցի վրա, այստեղից ցեղում ենք, այնտեղից մխոցը բարձրանում է վերև։ Երկրորդ այդ երկու այս երկու մխոցը մակերես։ Լավ, շարունակեք, երեխա։ Ջրաբաշխական մամլիչի կերակրության ինչ օրինակներ գիտեք առօրյայից, որ այստեղ նշված չէ։ Մենք խոսեցինք ծորակի մասին, որը յուրաքանչյուր տանն էլ կա, որպեսզի ջուրը հասնի ծորակին, ջրաբաշխական մամլիչներն օգտագործում, եւ երբ մենք նայենք, թե ծորակից ինչ է։ Այդ նասոսն է։ Ֆերմուղներում նասոսը չի, չէ, ջրաբաշխական մամլիչը Օրակը տան կրան կրանց նապոր ոնց էր այն որ ուժը սխմում է բարձր հարկերին, հա, այս էլ կոմն է, դա ձեր մոտ ջերմուղն է, այստեղ ջրաբաշխական մամլիչը խառնել եք ջերմուղի հետ, բայց ջրաբաշխական մամլիչ օրինակ տղաները լավ կիմանան, մեքենայի արգելակման համակարգում է օգտագործվում, հա, հա, լավ, հաջորդ հարցին անդրադառնալու, ինչ կարող եք ասել ջրաբաշխական մամլիչի մեջ եւ փոքր վիլանների տակ առաջացած ճնշումների մասին, բոլոր տեղերում հավասար են, քանի որ հենց Պասկալի օրենքը դրա մասին է։ Եվ անցնենք անկետավորմանը, ուզես ընկերներիցս մեկ ուրիշը ներկացնի, ունեք ձեզ մոտ անկետավորումը, թե՞ չէ։ Լավ, դու ներկայացիր։
Ha, porți arciuncă, ierb ciunșume în corța drum, hevucnerie, cazeri brea, corțat vați ciunșume, azi dumneavoastră hava săracea, polioși cheterium. Orenchi ceva gherpumă, orenchi care le-a să-l hezi. Mați ani orenchi ceva gherpi. Caroghe? Ies asem. Hoganin ești el. Asi, harche. Հեղուկների եւ գազերի վրա դարձյալ միասնական կամերան։ Հեղուկների եւ գազերի վրա գործադրված ճնշումը բոլոր ուղություններով միատեսակ է հաղորդվում։ Շատ ապրեք եւ ջրաբաշխական մամլիչի բանաձևը բանաձորը S1 հարաբերած S1 հավասար F2 հարաբերած S2։ Կամ էլ S2 S1 հավասար է S1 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 այո։ Շատ օրինակներ առօրյայից մենք հյութի ձողիկները որ կան, եթե մենք այդ դատը ծալենք, մեջ ջուր լցնենք ու մի կողմից փչենք, մյուս կողմից դուրս կթռի։ Գիտեք, երեխեք ջան, ձեր ժամանակն էլ հենց 5 րոպեվա մեջ տեղավորվեցիք, այստեղ այլ ուրիշ օրինակներ էլ կան, ամբարձիչ, ամբարձիչը գիտեք, չէ՞, որն է, վերև բարձրացնող ինչ որ սարքա եւ այլ, անցանք հաջորդ խմբին, երկրորդ խումբ, պատրաստվեք, ով է ներկայացնում, ինչի կգանեն բացի։ Երևի ես ներկայացնեմ։ Ահա, մեջը հիդրոստատիկ ճնշման մասին է, որի միջոցով որոշվում է միջին ճնշումը։ Չէ, ճնշում հատակին ավելի շուտ։ Ահա, այս ճնշումը որոշվում է ռոժե հաշվանաձևով։ Արի հարցերը կարդա, ըստ հերթականության պատասխանները տուր, հա։ Որն է հիդրոստատիկ ճնշման պատճառը։ Հիդրոստատիկ ճնշման պատճառը դա ձգողության ուժն է։ Երկրի ձգողության ուժն է, այո։ Եթե նմանատիպ անոթներից մեկը ունենք ավաջուր մյուսի մեջ ծնվի, որ անոթի հատակի հիդրոստատիկ ճնշումն ավելի մեծ կլինի։ Ինչո՞ւ։ Ահա, եթե անոթներից մեկի հատակին լցնենք հատակին, ուղղակի անոթի մեջ։ Անոթներից մեկում մենք լցնենք աղաջուր, մյուսում սնդիկ, սնդիկում ավելի շատ կլինի ճնշումը։ Մեկ վարկյան մի հատ բան եմ ուզում հաշվեմ։ Ինչու՞, դա էլ ասեք, խմբի մյուս անդամները թող ինչու՞ին պատասխանեն, որտեւ ստեղ բանավոր է։ Ավելի մեծ կլինի, ինչու՞, որովհետև սնդիկի խտությունը ավելի մեծ է։ Եվ ինչու՞, իսկ սնդիկի խտությունը այդտեղ ի՞նչ կապ ունի, դա էլ ասա։ Պրոստե բանաձևի մեջ կա ռոժե հաշ։ Ռոժե հաշ, այսինքն հիդրոստատիկ ճնշումը պայմանավորված է ինչո՞, որ երկու գործոններով։ Խտությունով եւ երկու չէ, ավելի շուտ երեք, ձգողությամբ, չէ, ծանրության ուժով, պայմանավորված է հեղուկի ծյամբարձությամբ եւ հեղուկի խտությամբ, շատ ճիշտ եք, այստեղ մտածել եք սնդիկ, որտեղ սնդիկի խտությունն ավելի մեծ է, եթե անոթները նմանատիպ էին։ Կապրեք, բացածրեք նկար մեկը, նկար մեկում նկարված է տակառ, որ մի քան տեղից պակեր եւ այդ տակառը մեջ ջուր են լցնում, ջուր բնականաբար թափվում։ Դանի ջան, խնդրենք մի քիչ վերև բարձրացնես, կերևա, հա, այստեղ տեսեք մեծ բարձրությունից խողովակով տակառի մեջ ջուր են լցնում եւ ինչ է տեղ ունենում։ Ջուրը թափվում է այն պատճառով, որ հետ է հիդրոստատիկ ճնշումը տարածվում է հավասարաչափ։ Եվ եթե ուշադիր լինեք, տեսեք, երկար ձողով են, չէ՞, հեղուկը լցնում, այսինքն այստեղ տեսեք ինչ մեծ բարձրություն ունի մեր հեղուկի սյունը եւ բնականաբար առաջացած ճնշումն էլ պետք է մեծ լինի։ Ու այս տակառ ուղակի չի դիմանում ճնշմանը, ու սկսում է անցքերից հեղուկը դուրս հոսել, չէ՞, որովհետեւ այդ նե խողովակով եւ նույնն է առաջանում է մեծ ճնշում, որովհետեւ ճնշումը պայմանավորված է ինչով՝ արտաված նմանավորված է բարձրության բարձրության խտության հեղուկիսյան բարձրության, ճիշտ է, ապրեք, անցեք հաջորդ հարցին։ Ահա, հարց, արդյոք միևնույն ճնշման տակ են գտնվում երկու սկաֆանդր հակած ջրասուզորդներ, այո։ Այո, գտնվում են նույն խորությանը։ Ահա, երկուսն էլ 12 մետր բարձրության վրա են գտնվում։
Բարձրության չէ, ներերություն, խորության, ահա, եւ երկուսի վրա էլ նույն ճնշումն է, չէ՞, ազդում, այսինքն այո, հաջորդը Որքան է հեղուկի խտությունը, եթե անոթի հատակին նրա գործածումը 3500 պասկալ է։ Ահա։ Դա 700 կիլոգրամ մետր շխորանարդ է։ Կա ներկայացնեք ոնց եք հաշվել ու հաշվի եք արել, որ այստեղ բարձրությունը սանտիմետրով է տված, դուք պետք է մետր դարձնեք, այո։ Այո, մենք 50 սանտիմետր դարձրել ենք 0.5 մետր, բանաձևը պեն հավասար է պես 0.5 ռոժե հաշ, տեղադրել ենք ռոժե հաշի բանաձևը, ստացվել է 5 ռո ու ստացվել է 103,500-ը, հավասարը 5 ռո գումարը 15 Ինգաշջան, հետո 5 ռոն հավասարը 3500, ռոն էլ հավասարը 700։ 700, այստեղ պատասխանում 800 է, հա, բայց որ, բայց 104,000 է, բայց մենք ստացել ենք Հա, լավ։ Ինչո՞ւ տվածը 103,500։ Ինչ ճիշտ եք լուծում նարել, այո, անցնենք հաջորդ հարցին։ Հիդրոստատիկ ճնշում։ Հիդրոստատիկ ճնշումը կախված է խտությունից, սոցիալ բարձրությունից եւ գրավիտացիայից, բանաձևը պեն հավասարը պես 0.5 ռոժե հաշ, կիրառության օրինակներ ջրամբարձրությունը։ Պասի, մի րոպե, Արտավազ ջան, փորձի արդյունքն ասեցիր։ Չէ, դե ասա։ Մոնոմետրի հեղուկի հատակին դնելիս պետք է հավասար ճնշում լինի, բայց ոչ որովհետև դրանց աշխատանքի տիպերը այդքան լավ չեմ հասկացել։ Ձեր փորձը ո՞րն էր, երբ որ մանոմետրը իջեցնում էին ջրի մեջ, հա, ինչ-որ խորության վրա ու սկսում էր ուաձև մանոմետրը ճնշումը ցույց տալ, տեսնում էին որքան իջեցնում էին, դա էլ ձեր փորձը, վիդեոն դա էր։ Որքան իջեցնում էին, այո, մանոմետրը գրանցում էր ավելի մեծ ճնշում, այսինքն համոզվում էինք, որ մեծ խորությունների վրա ճնշումն ավելի մեծանում է։ Եվ նույն խորության վրա ամրացնելով այդ մեմբրանային այդ մանոմետրի թերթիկը, տեսնում էին, որ եթե տեղաշարժում էին ուղղակի, բայց խորությունը թողնում էին նույնը, ճնշումը չէր փոխվում, չէ՞։ Այո։ Ահա, այսինքն մեծ ինչքան խորությունը մեծանում էր, այնքան ճնշումը սկսում էր աճել։ Աճել, ահա, կիրառություն եւ դա ջրամբաշխական մամլիչն է, որովհետեւ առանց ջրի ճնշման հնարավոր չէ դրա գործունեությունը։ Լավ, Դանի ջան, բացի պատասխանը, որ մյուս խմբին էլ ժամանակ մնա արդեն, անցնենք երրորդ խմբին։ Ոնց որ թե այդտեղ մի քիչ Արտավազդը երկար բացատրեց։ Այ երեխի ջան, երրորդ խումբով է։ Մենք ենք մեր հարցերին միանգամից պատասխանենք։ Հա, հարցերը պատասխանեք, հա, ձեր մոտ քիչ ավելի։ Փորձի արդյունքը, նախ ասեմ ինչ էր փորձը, Տորիչելի։ Արի, սպասի, Սահակ ջան, հարցերին պատասխանի, հետո ներկայացնեմ։ Փորձի արդյունքը, որ Զրաստան Ցելսիուս ջերմաստիճանում սնդիկի սյունը հավասար է 760 մմ բարձրության ճնշմանը, այսինքն եթե ցուցմունքը ցույց է տալիս 760 մմ-ից բարձր, ապա ճնշումը բարձր է, իսկ եթե պակաս է ցույց տալիս, ուրեմն ցածր է ճնշումը։ Հետո օրենքի ձևակերպումը։ Հա, մի րոպե, ձեր փորձը ո՞րն էր։ Մեր փորձը, որ Տորիչելին 1 մետր սնդիկի սյունը մմ-երով բաժանած բանանում, այտենց ստուգումա ճնշումը։ Չէ, մի րոպե, դուք ո՞ր վիդեոն նայեցիք, ինձ դասը։ Մերը բաննա, ծվի, որ ծնա։ Ահա, հիմա դուք ստեղ պիտի ծվի փորձի արդյունքը նկարագրեք։ Ինչ տեղի ունեցավ։ Ես ձեզ դա բացատրեցի ընթացքում։ Հա։ Կա երբ կտորը, երբ կրակ են գցում շշի մեջ, անոթի մեջ, այն դառնում է անոթ տարածություն, քանի որ կրակը ամբողջ օդը օգտագործում է, ասենց ասած, եւ քանի որ մենք ցուն դնում ենք անոթի վրա, եւ անոթի մեջ անոթ տարածություններ, այս դեպքում ազդում է մթնոլորտային ճնշումը։ Այսինքն մթնոլորտային ճնշումը սեղմում է ծվին, ցուն գցելով անոթի մեջ։ Ահա ճիշտ է, Գարնե ջան, բացի, արագ անցնենք այս պահերը, որ հասցնենք նաև մենեն ամենառաջի հարցերին անդրադառնանք։ Փորձի արդյունքում ուրեմն մթնոլորտային ճնշումը մեծանում է
հաշիվ նրա, որ թուղթայրենիս ներսում անոտ տարածություն է։ Ինչ օրենք ենք ձևակերպում ստեղ, որ անոտ տարածություններում ճնշում չկա, իսկ նման դեպքերում ազդում է մթնոլորտային ճնշումը։ Մենք տեքստի վերաբերյալ ենք, օրենքը ձևակերպ է։ Ահա, Գայանեն հիմա կմքեցնի։ Ուրեմն դա մթնոլորտի շերտի գործադրած ճնշումն է, չէ՞։ Երբ իմակերևույթի վրա բանաձևներն ասեք, բանաձև պեն հավասար է ՊԺՀ, այստեղ պեն ՌՈԺՀ կներեք, բրոնխտությունն է, ժեն ազատանգման արագությունը, այսինքն 9-8, այս դեպքում պետք է օգտագործել 9-8-ով մետր վարկյան և հաշնել սնդիկիսյան բարձրությունն է, ռոն մեր մոտ սնդիկն է, սնդիկի տեքստի փորձը, սնդիկի բանը 101,000, մոտավորապես 101,000, 325 կիլոգրամ մետր խորանարդ հերխտությունը։ Լավ, հաջորդ գիրառություններին անցիր։ Գիրառությունները տեքստինը ասեմ։ Ոնց հասկացել եք։ Լավ, Գայանե ջան, տեքստին ենք գրել։ Գիրառությունը լեռների վրա օդի ճնշումը նվազում է, մարդու ճնշումը ընկնում է բարձր տեղերում։ Ահա, լավ, այստեղ ճնշումը չափերի մասին։ Եվ ճնշումը կախված է օդի ջերմաստիճանից։ Ուրեմն հարցերին էլ արագ անդրադարձեք, երեխեք, ժամանակ չունենք այս ձեր 3 հարցին, 3-4 հարցին։ Դորիչելի փորձը հնարավոր չէ կատարել 50 սանտիմետր երկարությամբ մի վարկյան։ Ինչու՞ համար չի թույլատրում, Դորիչելի փորձի համար քանի մետրանոց խողովակերպ։ 1 մետր խողովակ է, որովհետև նորմալը 760 մմ էր։ Այսինքն հնարավոր է մթնոլորտային ճնշումը չափելու համար սնդիկի փոխարեն ջուր օգտագործել, ոչ, քանի որ սնդիկ ունի հատուկ իր խտությունը, հետևաբար սնդիկով պետք է չափել։ Ահա, ճիշտ պատասխանը ցուցադրեց։ Հայաստանում է ճնշում ավել բարձր, թե Սոչիում, քանի որ Սոչին հարթավայրային գոտի է, իսկ Հայաստանը լեռնային, հետևաբար հարթավայրային գոտիներում ավելի մեծ է ճնշումը, իսկ լեռնային գոտիներում ավելի ցածր, հետևաբար Սոչիում ավելի մեծ է ճնշումը։ Իսկ այդ սնդիկի ու ջրի պահը միակ որ ուշադիր նայես, կտեսնես, ինչի համար հնարավոր չէր։ Ջրի ու սնդիկի խտության միջև երեխեք մոտ 13 անգամ տարբերություն կա։ Դե դրա համար էլի, որովհետև սնդիկ ունի ավել բարձր խտություն, հետևաբար ծովի մակարդակի վրայից։ Չէ, այտեղ խողովակի խնդիր կառաջաներ, ուղղակի շատ մեծ երկարությամբ։ Հա, պետք է շատ երկար բանանային, 13 անգամ շատ։ Լավ, ապրեք, բոլորը մեծ ճիշտ պատասխաններ էիք տվել, այստեղ էդիտ մի հատ արագ անդրադառնանք այն ամենասկզբի 3 հարցերին, ու մեր աշխատանքն այսօրվա համար ենք ավարտված, հա։ Ուղղակի կկարդանք հարցերը, ու փորձեք հասկան, ուղղակի ամեն մեկը մի պատասխան տվեք երեխեք։ Ինչու են փուչիկը փչելիս ընդունում, ինչու է ընդունում, գնդիտեսք։ Քանի որ ճնշումը, հա, այդ Ալբերտ Արտավազդի ասածով ասենք, որտեվ է դեր ճիշտ, ես ոնց հասկացա, որովհետև այդ քաոսային վիճակում բոլոր ուղղություններով հավասար են շարժվում ուղղությունները։ Երեխեք, խնդրում եմ մնացածները պատասխանեն։ Իսակ, ել դու չպատասխանես, թող իրենք պատասխանեն։ Եթե հնարավոր լիներ ջրի տակ առանց անդերցանքի երկար ժամանակ մնալ, կարողանա՞ր մարդը սուզվել 50 մետրից ավելի։ Ջրային խորություններում ճնշումն ի՞նչ է լինում։ Նվազում։ Ի՞նչ է լինում։ Խորությունների հետ ինչքան խորանում ենք, հեղուկի ճնշումը։ Մեծանում։ Հնարավոր կլիներ, թե ոչ, հիմա ասեք դες պատասխանը։ Ոչ։ Ոչ։ Ահա, Գայանե ջան, բացիր։ Մեծ ճնշում կառաջանա, որի արդյունքում մարդու ներքին օրգանները ուղղակի սկսեղմվեն։ Այդ դեպքում ուսումնասիրություններ կատարելու համար պետք է լողորդները օգտագործեն հատուկ հանդերձանք։ Տարբեր օրությունների համար այդ հանդերձանքները փոխվում են։ Եվ ինչպես է մարդը կարողանում ջուր խմել, կենսաբաններ ջան, այ հիմա ֆիզիկորեն հենց փորձեք պատասխանել։ Այդ թոքերի հետ ջրի խտությունը ստեղ կապ ունի։ Երբ որ մարդը սկսում է ջուր խմել, այս թոքերը մեծանում են, բացվում են, չէ՞։ Հա։ Ահա, դա բարձր ճնշումը ավելի փոքրանում է։ Ո՞ր ճնշումն է մեծանում։ Մթնոլորտային ճնշումն է մեծանում, հրումա ներս ջուր է։ Ահա, հասկացանք հիմա բոլոր հարցերի պատասխանները։ Ահա։ Այո։ Ահա, հարցեր կան երեխեք։ Ոչ։ Ոչ։ Ինչ կասեք, այսօրվա այս թեման ձեզ ինչ-որ բան տվե՞ք ձեր առօրյա կյանքի համար, թե՞ չէ։ Այո, ես գիտեմ, որ բարձր տեղերում ավելի մեծ ճնշումը, բայց չէ։
Aha, այսինքն այսօր ոչ միայն ուսումնասիրեցինք ֆիզիկա ինչ-որ երևույթ, այլ նաև, չէ, որոշակի հմտություններ ձեռք բերեցիք կյանքի համար, սովորեցիք, թե ոնց է լինում, որ ջուրը խմում են, ու հաստատ գիտեմ, որ եթե ինչ-որ տեղ խոսք լինի, որ ասեն 50 մետր կամ 100 մետր մեկը գլուխ գովասի, խորությունների վրա սուզվել էի, ուսումնասիրություն էի անում, հաստատ դուք կհակադարձեք, կասեք դու ընտեղից հաստատ առանց ոսկորների ու առանց ներքին օրգանների, չէ՞ պիտի դուրս գայիր։ Ասեմ, երեխեք ջան, ես մի երկու խոսք ասեմ, ինձ համար այս քանի օրերը անկեղծ բավականին հետաքրքրությամբ, ես անհամբեր սպասում եի ձեզ հետ միանալու, ձեզ հետ աշխատելու, ընդհանրապես իսկ ճամբարական օրերը ինձ համար շատ հետաքրքիր անցան, համոզված եմ, որ մյուս տարիներին, եթե հնարավորություն ունենամ, էլի անպայման մասնակցելու եմ, շատ հաճելի էր ձեր նման այսպես խելացի, պատրաստված, մի խոսքով ես հիացած եմ բոլորից, կարողություններով, հմտություններով, ուրեմն ես իմացեք, որ եթե հետագայում են շարունակեք բնական գիտություններ ուսումնասիրել, հաստատ ֆիզիկան կարևորագույն տեղ կզբաղեցնի, այստեղ ունենք լավ կենսաբաններ, չէ, չնայած որ մեր տղաներից մեկն ասեց իրավաբան պիտի դառնա, բայց Իսահակը լավ իրավաբան կլինի, ֆիզիկայի մասին էլ թող լավ ֆիզիկան, հա, էլի կզբաղեմ, դիվանագետ ֆիզիկոս իրավաբան թող լինի, հա։ Ես քանը ինչ ունեք դուք ավելացնելու, ասեք, եթե ունեք։ Ես ուզում եմ ձեզ խոսք հղեմ։ Նախ շնորհակալ ենք ձեր այս լավ մարդ լինելու համար, որ ունենց արեցիք, որ մենք ձեր հետ այսքան կապվենք, հետո այն շատ թեքիչ մեր գիտելիքների բազան, մեծացրեցիք, որի համար շատ շնորհակալ ենք, ուսով ենք էլի առիթ կունենանք ձեր հետ շփվելու։ Անչափ շնորհակալ եմ Իսահակ ջան, ապրես։ Այդ ամեն ինչը փոխադարձ էր, ձեր էներգիան փոխանցվում էր ինձ, ընդհանրապես իմացեք, ուսուցիչը երբ որ ցանկացած տեղ դասարան մտնում է, էներգիան փոխադարձ է, եթե դուք էներգիա չտաք, ես ձեզ չեմ կարա վերադարձնեմ։ Երեխեք ջան, կայանեն մեզ։ Իմացեք, որ մենք ձեզ շատ սիրեցինք։ Ես էլ ձեզ փոխադարձ, բոլորիդ էլ անհատապես էլ, իրական կյանք։ Մի օր հնարավորություն կունենանք, կշփվենք, ավելի մոտիկից կծանոթանանք ու բնական գիտությունների մասին մի քիչ ավելի մոտիկից էսպես քննարկում կանենք։ Մայրիկ ջան, վերջացնենք թելի։ Եկեք մեր Գայանեին միասին մի հատ sense ջեմ շնորհակալություն հայտնենք, մեր աշխատանքի։ Անչափ շնորհակալ ենք ձեզ։ Մեր աշխատանքի 99%-ը Գայանեի ձեռքերում էր, հմտորեն։ Համտորեն այս ամեն ինչ էս տեխնիկական պահը ապահովելու եւ իրադրական էլի տեսակի համար։ Մեր երկար պատասխանները արագ գրանցելու համար։ Արագ, արագ, այո, ամեն ինչ համուր ձևով անելու համար։ Ես լավ շնորհակալ, շատ լավ տասելու համար, ես մտնոլորտի համար։ Է, եկեք չնայած չուզենալով էլ, բայց միմյանց հրաժեշտ տանք, դուք էլի դաս ունեք անելու, երեխեք ջան, անհամբեր սպասենք մյուս տարվան, որ նորից միանանք, միասին աշխատենք։ Ես անպայման միանալու եմ մյուս տարի։ Դե լավ մնացեք, բոլորիդ մաղթում եմ մեծ հաջողություններ, խաղաղ լինի մեր հայրենիքը, ու դուք մեծ ձեռքբերումներ ունենաք ու լավ մասնագետներ հետագայում լինեք։ Տեսություններ։ Ավելի շատ։ Մերսի շատ։ Համբուրում եմ բոլորիդ։